bei Schwierigkeiten wie der Darnalu. Ihnen kann man nicht sagen, denn mit Aktivisten, die haben Hamankum, Haikakan, Hayastanian, Karoschus und Darius, der Schöpfer. Hier kurz, als Schwierigkeiten, Borushaki hat man Gali, der so rumme Hayastanian, Hamastanan. Wenn Kampagne, hat sie nicht mehr Kadar, Hamastanan, und sie gar nicht so rumme Hamastanan. Մյուս կողմից այս երեխաների մեջ կա արդեն տասնյակից ավելի զույգեր, որոնք հասունանալուց հետո ամուսնանում են, փոքրիկներ են ունենում, սա շատ կարևոր է։ Վերջերս Բաթումիում ամուսնացավ մեր զույգերից մեկը Կրասնադար և Բաթումից, տղան Բաթումից էր, աղջիկը Կրասնադար։ Այնպես որ այսպեսի և վերջապես ամենակարևոր արդյունքը, որ մենք ունենք Արիտուն գայք, քամպը ստեղծված, և այդ երեխաները անընդհատ իրար հետ աշխատում են, իրար հետ կապված են, իրար նորություններ են փոխանցում, իսկ